Վանաձորի համար 4 մանկապարտեզը երկար տարիներ տնակային պայմաններում է գործել։ Այժմ պետություն համայնք համատեղներ դիրման իրականացվող սուբվենցիոն ծրագրի շրջանակներում նոր մանկապարտեզի շենք է կառուցվում, որը կունենա բոլոր անհրաժեշտ պայմանները երեխաների նախադպրոցական կրթությունը եւ ժամանցը պատշաճ կազմակերպելու համար։ Այս պահին գտնվում ենք մի տարածքում, որտեղ տնակային մանկապարտեզը, այսինքն ժամանակավոր կացարաններ էին, եւ մշտապես ես ինքս որպես վանաձորցի շատ ցավով եմ այդ ամեն ինչին նայել, եւ այսօր շատ ուրախ եմ, որ մեծ աշխատանք է կատարվում։ Վանաձոր քաղաքում Գուգարգ, Դարպաս եւ Շահումյան բնակավայրերում նախորդ տարի սուբվենցիոն ծրագրերով նաեւ փողոցներ են բարեկարգվել։ Ընդհանուր առմամբ 2023-ին համայնքում նորոգվել է 10 կիլոմետր ճանապարհ 1.5 միլիարդ դրամ արժեքով։ Միջհամայնքային ճանապարհների բարեկարգման աշխատանքները կշարունակվեն նաեւ այս տարի։ 2023 թվականին բավականին մեծ ծավալի աշխատանքներ Վանաձոր խոշորացված համայնքում կատարվել է։ 2024 թվականին նախատեսված է գրեթե 2 անգամ ավել աշխատանքներ կատարել։ Կառավարության պետական աջակցությամբ եւ սուբվենցիոն ծրագրերով Լոռու մարզում մեծածավալ աշխատանքներին իրականացվում, որպես մարզպետ բնականաբար դրականի հետ միասին նաեւ տեսել եմ, նկատել եմ բաստողումներ, որոնք տեղում հանձնարարվել է Սեմ ժամկետում շտկել, որպեսզի մեր շինարական աշխատանքները եւ կատարվեն ժամանակին եւ որակով կատարվեն։ Շինարարական ակտիվություն է նաև Վանաձորի Ռաֆո անվան համար 19 հիմնական դպրոցում։ Ասիական զարգացման բանկի համաֆինանսավորմամբ Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամը 425 աշակերտի համար նախատեսված նոր մասնաշենք է կառուցում։ 2022-ին մեկնարկած ծրագրի արժեքը 1.8 միլիարդ դրամ է։ Դպրոցի նոր մասնաշենքը շահագործման կհանձնվի այս տարեվերջին։ Կատարվում են ներսի հարդարման աշխատանքները, զուգահեռ տանիքները, բետոնային աշխատանքները ավարտված են, էլեկտրահականությունը ավարտված է, օտափոխությունը անում ենք հիմա։ Շենքը ունի առանձին ճաշարան, սադեր ունի 2 հատ, որտեղ կարվելու են աշխատանքներ, սիրու բարեկարգում աեղնելու։ Ներսը ունի մի հատ դալիճ, սպորտ դալիճ, մի հատ հանդիսությունների դալիճ, կատարվում է միանշանակ բարձր որակով, նախագծին համապատասխան և բարձր տեխնոլոգիաներով, ինչը տվացա մեզ, նույնիսկ առավել մենք անում ենք։ Վանաձոր համայնքը 2024 թվականի համար ներկայացրել է 9 սուբվենցիոն հայտ ընդհանուր 3.5 միլիարդ դրամ արժողությամբ։ Ֆինանսներն ուղղվելու են ճանապարհաշինությանը, կրթամշակութային օջախների կառուցմանը։ Սերինե Սերոբյան, Թերեզա Հայրապետյան, Լուրերի համար։